Ես ողջունում եմ մեր հայրենակիցներին, նոր տարվա առաջին եթերն է Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Բարև Ռոբերտ։ Բարև։ Դե անցած տոները շնորհավորենք, ցանկանանք ամենալավն ու բարին։ Դե կարծես հետաքրքրությունը նոր տարում Հայաստանի հանդեպ շատացել է եւ Ռուսաստանի կողմից իր սադրանքներով տարատեսակ նոր միջոցներ է գործադրում Հայաստանի հանդեպ եւ Արևմուտքի կողմից արդեն հյուրեր ունենք Երևանում։ Հռոմի Պապը հիշեց, որ խնդիրներ կան ռեգիոնում եւ ասաց, որ պետք է ապահովել մարդկանց վերադարձը։ Ինչս կարծում, ինչի հետ է կապված, որ Հայաստանը նման ուշադրության է արժանացել։ Նախ շնորհավոր բոլորի ամանորը եւ Սուրբ Ծնունդը եւ քեզ Մարատ ջան եւ մեր հետևորդներին հաջող տարի եմ ուզում մաղթել եւ Հայաստանին ու Ուկրաինային իհարկե։ Հայաստանի նկատմամբ հետաքրքրությունը, ասես ենք, իներցիոն ձևով է զարգանում, մինչ տոներն էլ կարծես թե վերջին ժամանակներս որոշակի զարգացում ենք նկատում ենք, տոնից հետո այս միտումը շարունակվում է։ Նախ Բոնոյի Հայաստան այցը, որի մասին նշեցիր, այո, բավական հետաքրքիր է, միայն Երևանն չի այցելել, նա Բաքու եւս այցելելու է եւ կարծում եմ սա կապված է ընդհանուր առմամբ այդ պայմանագիր կոչվածի նախապատրաստական աշխատանքների հետ։ Գիտենք, որ սպասվում է շուտով ընտրություններ Ադրբեջանում, որտեղ Ալիևը հերթական անգամ վստահորեն կվերընտրվի նախագահի պաշտոնում, որից հետո Արևմուտքը մեծ հավանականությամբ կակտիվացնի այդ պայմանագրի հետ կապված իր ջանքերը, ու Ադրբեջանը հիմա արդեն սկսել է որոշակի պես նախնական պաշտպանվելու ինչ-որ գործիքներ ձևավորել, ինչ-որ մոտեցումներ, հայտարարություններ եւ այլն։ Առաջնորդին Հաջիևի հայտարարությունը, որը նորից Զանգեզուրի այսպես կոչված միջանցքի մասին է խոսում, Թուրքիայի պաշտպանության նախարարի հայտարարությունը նորից այդ Զանգեզուրի այսպես կոչված միջանցքի մասին, սրանք կետեր են ոչ միայն թողտպարություն ստեղծվի, թե միայն այս միջանցքն օգտագործվում։ Խոսում են ադրբեջանցի պաշտոնյաները ութքի ուղերի մասին, խոսում են Հայաստան ադրբեջանցի, չգիտեմ որտեղից վերցված փախստականների վերադարձի մասին, 100,000-ավոր փախստականներ, սրանք բոլորը այսպես ասենք հնարավորություններ են, որոնք նրանք ստեղծում են իրենց համար Ալիևի ընտրություններից հետո պայմանագրի կնքման գործընթացը ցկցկելու կամ այստեղ մի շատ կարևոր կետ կա, կամ փորձելու են որոշ հարցեր հանել պայմանագրից, այսինքն հնարավորինս այդ պայմանագիրը դարձնել այդպես abstract, ոչ կոնկրետացումներ չլինեն, երաշխավոր նույնիսկ եթե լինի, այդ երաշխավորը լինի երաշխավոր ինչ-որ վիճելի հարցերի, ամենակարևոր հարցերը ընդգրկված չլինեն պայմանագրում, որոնք հնարավորություն կտան հետագայում շարունակել օրինակ սադրանքները։ Ադրբեջանը այս ամեն ինչին պատրաստվում է եւ կարելի է ասել, որ բավական ակտիվ է պատրաստվում, բայց հուսանք, որ Արևմուտքում տեսնում են եւ օրինակ Ֆրանսիայի հետ Ադրբեջանի դիվանագիտական առճակատումը նաեւ կապված է սրա հետ։ Իհարկե սա չէ հիմնական պատճառը, բայց պատճառներից մեկը նաև սա է, որ Ադրբեջանը փորձում է խաղալ, նույնիսկ շարունակում է խաղալ, ինչը ակնհայտորեն դուր չի գալիս Արևմուտքին, առաջին հերթին Ֆրանսիայի ձեռքով է Արևմուտքը, Միացյալ Նահանգները, այսպես ավելի կոնկրետ կոչենք իրենց անունով, Միացյալ Նահանգները Ֆրանսիայի ձեռքով է փորձում Ադրբեջանին զգուշացնել, բայց մեծ հավանականությամբ ուղիղ գործողություններ էլ կանցնի, եթե Ադրբեջանը շարունակի իր այս վարքագիծը, տեսեք օրինակ Ստամբուլում Ֆիդանի եւ Օբրայանի հանդիպումը տեղի ունեցավ, որի ժամանակ եւս քննարկվել է Ղարաբաղյան խնդիրը եւ ես կարծում եմ, կարելի ասել համարյա համոզված եմ, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարը այս դեպքում փորձել է Թուրքիային համոզել, որ կամ բացատրել, որ Թուրքիան պետք է իր հնարավորությունները, իր ճնշում գործելու հնարավորությունները Ադրբեջանի նկատմամբ օգտագործի, որովհետեւ Ադրբեջանը որոշակի կառուցողական դաշտ վերադառնա, ակնհայտ է, որ Միացյալ Նահանգները Թուրքիային չի խնդրի օգտագործել Հայաստանի նկատմամբ
իր ազդեցությունը, որովհետև պարզապես Թուրքիայի ազդեցությունը Հայաստանի նկատմամբ այսպես շատ չակերտավոր է, սպառնալիքներ միայն կարող են լինել, որոնք աշխատեն թե չեն աշխատի, շատ դժվար է պատկերացնել Թուրքիայի տեսակետից եւ Միացյալ Նահանգների տեսակետից իհարկե, եւ այս առումով ես նորից կրկնեմ, մեծ հավանականությամբ Միացյալ Նահանգները փորձում է օգտագործել Թուրքիայի ազդեցությունը հենց Ադրբեջանի վրա ու Ադրբեջանին բերել կառուցողական դաշտ։ Իհարկե, այս ամեն ինչը մենք չենք մոռանում, որ տեղի ունենում գլոբալ գործընթացների ֆոնին եւ այդ գլոբալ գործընթացների հիմնական կետը իհարկե Ուկրաինան է, բայց գոյություն են նաեւ այլ գործողություններ եւ այդ այլ գործողություններից 2024-ի համար ամենակարևորը ընտրական գործընթացներն են Ռուսաստանում, Ուկրաինայում եւ ի վերջո Եվրոպայում իհարկե եւ ի վերջո նոյեմբերին Միացյալ Նահանգներում, որոնք մի կողմից պես կարգելակ են Հայաստանի եւ Ադրբեջանի հետ կապված գործընթացների առաջխաղացումը, բայց մյուս կողմից այդ մեր կողմից նշված այսպես կոչված խաղաղության պայմանագրի, այսպես կոչված, որովհետեւ իրականում դա խաղաղության պայմանագիր չի լինելու, դա լինելու է ինչ-որ ճանապարհային քարտեզի նման ինչ-որ մի բան, մյուս կողմից այս պայմանագրի կամ այս ճանապարհային քարտեզի ստորագրումը կարագացնեն, որովհետեւ դրա նախաձեռնող արևմուտքին թե հեղինակության համար, թե արևմտյան լիդերների առաջին հերթին Բայդենի ընտրական գործընթացում դիվիդենդներ շահելու համար դա շատ կարևոր է։ Դες ինչ վերաբերում է Ադրբեջանի վարքագծին, իրենք տասնամյակներով ձևավորել են թշնամու այդ պատկերը, որի հիման վրա իրենց պետության իմաստն է։ Նրանք չեն կարող առանց դրա, եւ դրա համար ես միշտ միամիտ եմ համարել բոլոր փորձերը պայմանագիր կնքելու կամ պայմանագրին լուրջ վերաբերվելուն, որովհետև նրանք այլպես չեն կարող։ Դե եկեք պատկերացնենք, որ 30 տարի նրանք ամեն ինչ արել են հայատյացության վրա, փորձել են իրականացնել իրենց ամեն ինչը, ու հիմա մի օրում հայերի հետ դառնան բարեկամ, հալիվոց ստիպված կլինի ինչ որ քայլեր անել իր հանրության ժողովրդավարացմանը, իր մի քիչ ասենք adekvatացնելու իր ժողովրդի վիճակը, ասենք իր եկամուտների հետ, իր կորզած նավթադոլարների հետ, որը որ նրա պլանների մեջ չի մտնում, նրանք այլ կերպ ապրել չգիտեն եւ հավատալ նրան, որ ասենք պայմանագիր կնքելուց ինչ որ բան, նրանք անընդհատ պետք է ինչ որ լարվածություն փնտրեն եւ դրանից են վամպիրը ոնց է ինչ որ բանով սնվում է, չէ՞, իրենք պետք է դրանով սնվեն այդ ռեժիմը Ադրբեջանի, որպեսզի գոյատևի, եթե նա իր մշտական սնունդով չսնվի, նա պարզապես չի կարող դիմանալ, որովհետև նույնիսկ նման իրավիճակում գտնվող ադրբեջանական հասարակությունում կհայտնվեն ուժեր, որոնց նա չի կարող, ասենք, դիմակայել։ Սկսեն տարատեսակ պրոցեսներ, հեղափոխության վտանգ, ինքը դա չէր պլանավորում, չէ, ինքը ուզում էր հերոս մտնել որպես պատմություն, ոչ թե ինչ որ հեղափոխության զոհ դառնալ։ Մենք այս ամենը պետք է ընկալենք ճիշտ եւ ավելի շատ ինձ թվում է պետք է դիմենք ադրբեջանագետների օգնությանը, որովհետև շատ ժամանակ քաղաքական փորձագետները զուտ քաղաքական արտաքին քաղաքական տեսանկյունից են մեկնաբանում, մոռանալով, որ կան ներքին դրդապատճառներ Ադրբեջանում, իսկ դա շատ կարևոր է, այնտեղ process-ները նույնպես հանդարտ չեն։ Այս առումով ես կուզենայի հարցս այլ կերպ ձևավորել, ինչպես են Հայաստանում վերաբերվում, դες օրինակ դու ասացիր իներցիայով է այդ ուշադրությունը Հայաստանի հանդեպ։ Հենց այդպես էլ հանրության կողմից է ընկալվում, ասենք արևմուտքի հատկապես վերաբերմունքը Հանրության ընկալումը ես կարծում եմ որոշակի այդպես սպասողական է եւ մեծ սպասումներ կան առաջին հերթին կապված նրա հետ, որ Հայաստանի իշխանությունները ի վերջո որոշակի գործողություններ կանեն եւ այդ գործողությունները ցույց կտան, որ Հայաստանը դուրս է եկել այն վիճակից, որի մեջ կար մինչև այս վերջին իրադարձությունները, երբ Մոսկվայից հրահանգավորվում էին, թե ինչպես պետք է գործողություններ իրականացնեն եւ շատ դեպքերում դրանք դեմ էին մեր շահերին, հանրության մեջ կա պահանջ որոշակի, որը մեր իշխանությունը չի իրականացնում նորից այդ չարչրկված հապկից դուրս գալու հետ կապված հարցին, հանրության մեջ կա պահանջ Հայաստանի ավելի շատ այլ ուղղություններով
զարգացման գործողություններ իրականացնել, ինչը էլի Հայաստանի իշխանությունները որոշակի չափով արգելակում են, բայց ես կուզեի Մարաջան քո ասացի վերաբերյալ մի փոքր, նախ մի փոքր ավելի մանրամասնեմ, հա իհարկե համաձայն եմ, որ Ադրբեջանում կա այդ հայատյացությունը, ես ճիշտն ասած հիշեցի, որ օրերս խոսում էինք մի քանի փորձագետներով ու նաև շատ դեպքերում իմ ուսանողների հարցերին պատասխանելիս, թե ով է հայը, ինչպես ենք որոշում մարդը հայ է, թե հայ չի, ես ինձ համար ունեմ այսպիսի մի կոնցեպտ, որը շատ չի տարբերվում տարբեր գիտական աշխատանքներում, տարբեր գիտնականների կողմից ներկայացված կոնցեպտներում, հայ է այն մարդը, ով ունի հայկական ինքնագիտակցություն եւ հայկական արյուն, ինչ որ մի կերպ, ինչ որ նախնիներից հայկական արյուն ունի եւ դրան գումարած ունի հայկական ինքնագիտակցություն։ Իհարկե շատ դեպքերում այստեղ ինձ հարցնում են, բա օրինակ Արիանան, Լևոն Արիանյանի նախնիկինը հայկական արյուն չուներ, բայց բավական լավ հայ էր, այսպես են ասում, բայց այնուամենայնիվ եկեք չմոռանանք, որ նա հայ չէր, իհարկե Հայաստանից սիրահարված էր, Հայաստանի համար շատ բան արեց, Աստված իր հոգին լուսավորի, այնուամենայնիվ նա հայ չէր, ինձ համար հայկական արյուն եւ հայկական ինքնագիտակցություն։ Ինչի՞ եմ ես սա շեշտում, որովհետեւ տեսեք ինքնագիտակցություն ասելով նկատի ունեք քաղաքակրթական, մշակութային պատկանելություն եւ այլն, որովհետեւ երբ ադրբեջանցուն հարցնում են, այ ադրբեջանագետներին դու նշեցիր, ես համաձայն եմ, որ շատ ադրբեջանագետներ կհավաստեն իմ ասածը, որ ադրբեջանցուն հարցնում են ով է ադրբեջանցին, նա շատ դեպքերում, շատերը նրանցից խոսում են հակահայկականության մասին ու սա հենց ցույց է տալիս, որ իրենց մեջ նստած է հենց դա, որ եթե դու ադրբեջանցի ես, դու պիտի ատես հայերին, եթե դու ադրբեջանցին ես, ուրեմն հայերի դեմ ես ու իհարկե խոսք չի գնում բացարձակապես բարեկամություն անելու մասին, ինչ բարեկամության մասին է խոսքը, եթե այդ մարդիկ հայի մեջ տեսնում են իրենց ինքնաիրացումը, հային ատելու մեջ տեսնում են իրենց ինքնաիրացումը, ինչպես կարող են նրանք բարեկամություն անել, այդ դեպքում ուրեմն իրենք ադրբեջանցի չեն, հասկանում եք, այսպես մի քիչ կազուսային է վիճակը, բայց իրականությունը դա է, ու շատերն են հարցումների ժամանակ ու նույնիսկ ադրբեջանցիներ, ովքեր չեն ապրում Ադրբեջանում, շատ կան, ովքեր նույն Ռուսաստանում, որտեղ ադրբեջանցիները հայերի հետ գիտենք բոլորին այլ հարաբերություններ են, շատ դեպքերում նույնիսկ բիզնես են անում եւ այլն, այնուամենայնիվ նույնիսկ Ռուսաստանում հարցումներ կան, այդ հարցումների ժամանակ ադրբեջանցիները որպես ինքնության արտահայտման ձև նշում են հակահայկականությունը ու բարեկամություն անելու մասին ընդհանրապես խոսք չկա եւ ես դրա համար եմ նշում, որ ինչ փաստաթուղթ է ստորագրվի նախ այդ փաստաթուղթի ստորագրման ժամանակ Ադրբեջանը ամեն ինչ անելու է, որ այդ փաստաթուղթը հնարավորինս քիչ կոնկրետություն պարունակի, բայց նույնիսկ այդ դեպքում հնարավորինս քիչ կոնկրետություն պարունակելու դեպքում էլ երաշխավորի կողմից ենթադրենք երաշխավոր լինի Միացյալ Նահանգները, որը այս պահին կարծես թե այսպիսի աշխարհում միակ պետությունն է, որը կարող է քիչ թե շատ երաշխավորի դերում հանդես գալ եւ պարտավորությունները կատարել, բայց երաշխավորի կողմից նույնիսկ այդ ոչ կոնկրետ կետերի իրականացմանը հետևել Ադրբեջանը փորձելու է ամեն կերպ այսպես անենք նվազագույնի հասցնել, որպեսզի իր սադրանքները շարունակի։ Այն, որ Ադրբեջանը այդ ստորագրելուց հետո սադրանքների վերջը չի տալու շարունակելու, այն որ հիբրիդային պատերազմը չի վերջանալու, կարծում եմ դա, չգիտեմ, ռուսներն ասում են ոզնում էլ պարզ է, հասկանալի է ու հնարավոր չի պատկերացնել, որ շրթուղթը ստորագրվելու, որից հետո Ադրբեջանը էլ չի կրակելու։ Ադրբեջանը միշտ կրակելու է, մենք պիտի պատրաստ լինենք տասնապատիկ ավելին կրակել։ Ես նույնիսկ միջև պատերազմն էի այս միտքը անընդհատ փորձում շրջանառության մեջ դնել, մի անգամ Հայաստանի այն ժամանակվա պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը ասաց մի բան, որ նոր պատերազմ, նոր տարածքներ, եթե Ադրբեջանը սկսի նոր պատերազմ, մենք կվերցնենք նոր տարածքներ, ես նույնիսկ դրա հետ կապված մի բավական հաջող ասելով նկատի ունեմ բավական դիտված եւ բավական պահանջարկ ունեցող գիտական հոդված էի հրապարակախոսական հոդված էի ներողություն հրապարակել, որը կոչվում էր նոր պատերազմ, նոր տարածքներ այդ կոնցեպտի քաղաքակրթական չափումը, ինչ է նշանակում, ինչի համար նոր պատերազմ, նոր տարածքներ եւ դա ինչ քաղաքակրթական նշանակություն ունի։ Ցավոք սրտի պատերազմը եղավ, բայց պատերազմի ընթացքում Հայաստանը հրաժարվեց իր այդ մոտեցումից, թեև պաշտպանության նախարարը այդ ժամանակ էլ գործում էր, բայց Հայաստանը չգնաց այդ ճանապարհով։ Ինչ եմ նշում չգնաց այդ ճանապարհով, որովհետեւ տեսեք ինչ արեցին մերոնք 90-ական թվականներին, երբ ժամանից Մարտակերտից ադրբեջանա-ռուսական զորքերը մտել էին եւ եկել հասել էին մինչեւ Տրեմբոն, մերոնք ուղղակի գնացին դեպի հարավ, գնացին, սկսեցին գտան թույլ տեղ եւ սկսեցին վերցնել հարավի տարածությունները, այնտեղ
Կովսականը, Ֆիզուլի եւ այլն, Աղդամ, Ակնա եւ այլն, եւ նույն տիպի ես տեղակ եմ, որ նույն տիպի մտքեր առաջարկվել են նաեւ, նույն տիպի մոտեցումներ առաջարկվել են նաեւ այս 44 օրյայի ընթացքում, բայց դա չի ընդունվել, թե ինչի չի ընդունվել, հուսանք կպարզեն պատասխանատուները, բայց դա այս կոնցեպտը, այս մոտեցումը ամբողջապես կտեղավորվեր այդ նոր պատերազմ, նոր տարածքներ, այդ մոտեցման տրամաբանությունում, ու ես կարծում եմ պատերազմի արդյունքները կարող են լինել բոլորովին այլ։ Բայց վերադառնանք մեր իրականություն, այսօր էլ դա շատ կարևոր է, որ Հայաստանը կարողանա ձևավորել այդ 1-ին 10 պատասխանելու այդ հնարավորությունները իր համար։ Իհարկե դրա համար պետք է զենք, դրա համար պետք են այնպիսի դիրքեր զբաղեցնել, որոնք հնարավորություն կտան այդ օպերացիաները իրականացնել, դրա համար պետք է առաջին հերթին հստակ ուղղաձիգ հրամանատարության, բարեփոխումներ բանակում եւ այլն, բայց հենց դրա համար էլ մենք այս իշխանությունից հենց դա էլ սպասում ենք եւ դրա համար էլ կարծես թե 2021 թվականին Հայաստանի ժողովրդի մեծամասնությունը իր ձայնը տվեց իշխանություններին, թե ինչքանով են անում կամ ինչքանով չեն անում 2026-ի ընտրություններին կարծում եմ պարզ կլինի, ի վերջո կարելի է ասել, որ Հայաստանի հանրության մոտ այնուամենայնիվ այսպես ամփոփելով քո հարցի այս մասը, այնուամենայնիվ այդ սպասումը կա, որ Հայաստանի թե իշխանությունները, թե եթե սրանք չլինեն մեկ այլ իշխանություններ, այնուամենայնիվ ձևավորելու են այն տրամաբանությունը, որի դեպքում թեև գուցե մենք ինչ-որ բան ստորագրենք, գուցե չստորագրենք, գուցե ստորագրենք չաշխատի, բայց սադրանքները շարունակվեն, սադրանքներին այնպիսի պատասխան կստանա հակառակ կողմը, որ հաջորդ անգամ կմտածի նորից սադրանքի դիմի, թե չդիմի։ Գիտես 20 թվականի պատերազմը այնքան առեղծվածներով է պատված, բայց ակնհայտ է մի բան, որ պատերազմը ցանկացած դեպքում ինչքան էլ դա դառը չլինի ընկալել, ուներ պայմանավորված բնույթ, հա, դա դժվար է մեզ բոլորիս բացատրել, մեզ մարդկանց հատկապես որ առաջի պատերազմն են անցել, մեր գիտակցությունը դա չի ընկալում, բայց դրանից հետո բխող ցանկացած քայլ դրա մասին է վկայում, առայժմ սա մեր ենթադրություններն են, թող մեզ ապացուցեն, որ այդպես չէ։ Ինձ թվում է ապացուցելու բան կա եւ օրվա իշխանությունը դեռ շատ անելիք ունի, եթե ինչ որ մեկին թվում է թե հնարավոր է Արցախը հանել ներհայկական քաղաքական օրակարգից, սխալվում են։ Իմիջիայլոց հետարքիր բաներ են կատարվում, տեսանք, որ Փաշինյանի այցերը ռեգիոններով, հա, այդ շատ էքստրավագանտ մեթոդներով իր դիտողությունները ցույց տալը, այդ ֆոնի վրա տեսանք նոր ինիցիատիվա, որ պետական մարմինները Երևանից տեղափոխեն մերձակա որևիցե բնակավայր, անունը չտվեցին, հետարքիր է, որ բնակավայրի մասին է խոսքը։ Հետագայում այդ նոր բնակավայրը կարող է նաև զարգանալ եւ Հայաստանում երկրորդ մեծ քաղաք է ձևավորել, ինչու՞ չէ, դա Աստված, ինչքան շատ այնքան լավ, միևնույն է Երևան է մնում, երևանցիների վերաբերմունքը իրենց քաղաքի հանդեպ այլ է, բայց այն որ Հայաստանում նոր մեծ երկրորդ մեծ քաղաքի, իրական մեծ քաղաքի, ոչ թե Գյումրիի պես, այլ իրական 500,000-ից ավել բնակչություն ունեցող Արարատյան դաշտի, ասենք, չգիտեմ, հնարավորինս վայրերից մեկում դրա կարիքը կա, եթե հուսանք, որ մեծ հայրենադարձություն է ապահովվելու, դա այնպես պետք է լինի, որ այդ քաղաքից Արարատը երևա, որ մեր հայրենակիցները Հայաստան վերադառնալով տեսնեն այդ ամենը։ Ես ինչ եմ ուզում հարցնեմ, այս ամենը կարծես թե ինչ որ այլ իրադարձություններից փորձում են շեղել, հա, մեզ ինչ որ ուրիշ վտանգավոր իրադարձություններ կան, որը սրանով փորձում են շեղել, ինչը մարսում, որովհետև միշտ այդպես է լինում, փորձում են նման կարգի, ասենք, սկանդալներով կամ ակնհայտ պրովոկատիվ, ասենք, վարքով շեղել ավելի ծանրակշիռ իրադարձություններից։ Ինչ ես կարծում, ինչի հետ է կապված այս ամենը։ Չեմ կարծում, որ այստեղ շեղելու միտում կա, այստեղ աշխատանք ցույց տալու խնդիր կա։ Կան հարցեր, օրինակ կառավարության պետական հիմնարկների տեղափոխումը, որը վաղուց էր հասունացած, արդեն 11-ից ավելի հասունացած էր,
եւ այն սպիտակ շենքը, որ կառուցեցին հրապարակի հարևանությամբ, ընդհակառակը մի բան էլ շատ ավելի բարդացրեց խնդիրը Երևանի կենտրոնի համար եւ տեղափոխելը անհրաժեշտ էր եւ ես համաձայն կլինեի քեզ հետ, եթե խոսքը չգնար Երևանի մերձակա տարածքներից մեկի մասին, եթե տանեին Արարատյան դաշտավայր, մի փոքր հեռու Երևանից, այդպիսի մի բան պատրաստ էին, բայց ես չեմ պատկերացնում, որ մեր կառավարության անդամները պատրաստ են ամեն օր Երևանից վարել, չգիտեմ, 30-40 կիլոմետր եւ գնալ Արարատյան դաշտավայրի կենտրոնական հատվածներ կամ հակառակ կողմ, մեծ հավանականությամբ ինչպես տեղի ունեցավ այդ ուսանողական քաղաքի դեպքում, որը փորձում էին աշտարակ տանել, ի վերջո բերեցին 17-րդ թաղամասի մոտ, բերեցին կպցրեցին Երևանին, մեծ հավանականությամբ այստեղ եւս խոսքը գնում է Երևանին կպած ինչ-որ մի հատվածի մասին, ինչը ի վերջո զարգանալու է, բայց դա ոչ թե դառնալու է առանձին քաղաք, այլ Երևանի մուտացման է տանելու, եւ եթե հիմա խնդիրներ մենք ունենում ենք Երևանի կենտրոնում, թե մարդկանց հոսքի հետ կապված, թե մեքենաների հոսքի հետ կապված, նույն խնդիրներ ունենալու ենք այս հատվածում, որովհետեւ այդ հատվածը դառնալու է, այսպես ասեմ, երկրորդ կենտրոնի նման ինչ-որ մի բան, որտեղ խնդիրները չեն լուծվելու։ Շատ լավ կլիներ, եթե, ինչպես ասացի, եթե դա Երևանից 20, 30, 40 կիլոմետր հեռու ինչ-որ մի վայրում կառուցեին, բայց այստեղ կա մեկ այլ տարբերակ, որի մասին ես բազմաթիվ անգամներ ասել եմ, եւ ասել եմ հրապարակային, եւ ասել եմ հանդիպումների ժամանակ իշխանության տարբեր ներկայացուցիչների, այդ տարբերակը ներողություն ոչ թե կառավարական առանձին թաղամաս պատրաստելն է, կառուցելն է, այլ կառավարական հիմնարկների ապակենտրոնացումը, տանել առանձին կառավարական հիմնարկներ, տեսեք պաշտպանության նախարարությունը գնացել է Նորքի զանգված։ Ինչ խնդիր կա այդտեղ, ընդհակառակը շատ ավելի լավ պաշտպանության նախարարության շրջակայքը զարգանում է, ենթակառուցվածքներն են զարգանում, ճանապարհներն են բավական լավ այդ հատվածում դարձել, կապված մնացած ենթակառուցվածքների հետ խանութներ եւ այլն բազմաթիվ ենթակառուցվածքներ զարգանում են։ Նույն կերպ կարող են զարգանալ, եթե ապակենտրոնացում տեղի ունենա 2-3 նախարարություն տանել, չգիտեմ, Էրեբունի զանգված, 2-3 նախարարություն Նորքի զանգված, Ավան տանել, այդ 15-16-րդ թաղամաս տանել, հարավ-արևմտյան թաղամաս տանել, այսինքն ապակենտրոնացնել դրանք, ինչը կբերի այդպես համաչափ զարգացման քաղաքի, ոչ թե այս դեպքի նման, երբ օրինակ, եթե ենթադրենք այս կառավարական քաղաքը տանեն կառուցեն այդ 4 գյուղի տարածքում, այդ մոտավորապես, որ ասեմ, հարավ-արևմտյան թաղամասից մի փոքր դեպի այն կողմը, այդ հատվածը կզարգանա, Էրեբունի զանգվածն ու Չարբախը կմնան այնպես, ինչպես մնացել են։ Մեզ պետք է համաչափ զարգացում, իսկ համաչափ զարգացման համար շատ լավ կլիներ, որպեսզի ապակենտրոնացում տեղի ունենար։ Ցավոք սրտի կարծում եմ, այստեղ հիմնական սկզբունքը եղել է այն, որ չտանջվեն, այսպես ասենք, ճակերտներում չտանջվեն պետական համակարգի աշխատողները եւ եթե ինչ-որ մի նախարարության աշխատակից ինչ-որ մի ուրիշ նախարարությունում գործ ունի, այդպես մի քանի հարկ իշնի ու բարձրանա, ոչ թե նստի մեքենան վարի գնա, ասենք, չգիտեմ, հարավ-արևմտյան թաղամասից մինչև Էրեբունի զանգված, ու նորից վերադառնում ենք այն իրավիճակին, որը կար նախկինում, այսինքն մի խնդիրը լուծելու փոխարեն մենք այդ խնդիրը հանում ենք, տեղը մեկ այլ խնդիր ենք ստեղծում։ Ցավոք սրտի մի անեկդոտ կա, որ մարդիկ Հայաստանի այն հայտնի քաղաքներից մեկում ընկնում են փոսը, հեռու է լինում հիվանդանոցից, այս փոսը լստում են գնում հիվանդանոցի մոտ են փոս փորում, որ շուտ հասցնեն հիվանդանոց։ Հիմա այս մեր կառավարությունը նման ինչ-որ մի բան է ցանկանում անել, կենտրոնը խցանված է, կենտրոնից հանում է, տանում է մի ուրիշ տեղ, բայց այդ ուրիշ տեղում էլ են խցանվելու, ոչ մի օգուտ չի տա։ Այս կապված այդ կառավարական քաղաքի հետ, բայց շատ կարևոր է խոսել նաև այս վարչապետի մարզային այցելությունների մասին, ինչքան էլ որ կազուսային կթվա, ես հիմա մի բան պիտի ասեմ, վարչապետի մարզային այցելությունները եւ այն ինչ մենք տեսնում ենք մարզերում, երկու բանի մասն է խոսում։ Առաջին, Հայաստանում ինստիտուտները չեն աշխատում, երկրորդ, վարչապետի կամ իշխանության կադրային քաղաքականությունը տապալվել է։ Ինչու՞, որովհետեւ այն ինչ անում է վարչապետը, դա վարչապետի գործը չի, դա պետք է աներ տեսչական մարմինը, վերահսկողական մարմինը, մարզային կառույցը, կենտրոնական կառույցը, նա չի անում։ Այդ առաջինը, չի աշխատում այդ ինստիտուտը փաստացի։ Եվ երկրորդը, այն մարդիկ, ովքեր նշանակվել էին, որպեսզի վերստուգող լինեն այս մարմինների, նրանք էլ փաստացի իրենց տեղերում չեն։
Տեսչական մարմնի ղեկավարը չի աշխատում, մարզպետը չի աշխատում, մենք արդեն տեսանք, թե ինչ տեղի ունեցավ, մարդիկ հեռացվեցին իրենց պաշտոններից, թեև ես նշեմ, որ ես համոզված եմ, որ նույն մարդկանց ընդհանրապես օրեր անց տեսնելու ենք այլ պաշտոնների նշանակված, ինչը շատ սովորական է դարձել Հայաստանի բոլոր կառավարությունների համար, այնուամենայնիվ մարդիկ հեռացվեցին իրենց պաշտոններից, ինչը եւս մեկ անգամ ապացուցում է, որ կադրային քաղաքականությունը տապալված է։ Ես ժամանակին քննադատում էի, որ ներողություն Ես ժամանակին քննադատում էի, որ Հայաստանի վարչապետը վերցնում էր հեռախոսը եւ զանգահարում էր քաղաքացիներին, հարցնում էր, թե ինչ խնդիրներ ունեք, հոսանքի գումարը մուծել եք, թե չէ։ Ես նշում եմ, որ ինստիտուտը չի աշխատում, բայց սա շատ ավելի մեծ մասշտաբի խնդիր է նույն տրամաբանության մեջ։ Այստեղ չի աշխատում ամբողջ պետության վերահսկողական ինստիտուտը։ Պետությունը փողը տալիս է, իշխանությունը փողը տալիս է եւ այդ փողի դիմաց նա չի ստանում այն աշխատանքը, որի համար որ նա այդ փողը տվել է եւ այստեղ խնդիրը այն չէ, որ վատ են կառուցել, խնդիրն այն է, որ այդ վատ կառուցելը մինչև վարչապետի գնալ տեղում ստուգելը ոչ ոք չի տեսել կամ տեսել է եւ չի ցանկացել դրա մասին բարձրաձայնել։ Իսկ սա, եթե մենք կարդանք Աճեմօղլուին, սա պետության ցախողման հիմքերից մեկն է։ Իմջալոց հետարքիր է Փաշինյանը դեռ երկար ժամանակ իրեն որպես հեղափոխության լիդեր էր անցալում, դրա համար ասենք այդ ժամանակ այդ զանգերը կարծես թե ինչ որ կերպ դեռ հանրության մեջ վերաբերմունքը չէր փոխվել նրա հանդեպ, դեռ անտի-ռեյտինգները ռեյտինգներից չէին անցել, դրա համար ասենք այդ ժամանակ հələ դեռ ինչ որպես անցալվում էր, բայց հիմա երբ որ սպասումները այնպիսին են, ինչ որ Սերժ Սարգսյանի ժամանակ, ինչպես ամեն այցի ժամանակ մտածում են ինչ ստորագրեց, ինչ տվեց, ինչ հանձնեց, չէ, հիմա կարծես դեժավյու է, վերադարձել են այդ ժամանակները ցավոք սրտի, չկա այդ վստահության կրեդիտը, հա, իշխանության հանդեպ արդեն կրկնվում ցավոք սրտի, որովհետև մեզ Սփյուռքի համար կարևոր չէ ով է ղեկավարը, կարևոր է որ Հայաստանը ունենա լավ ղեկավարություն եւ մենք չենք անձնավորում, երբ քննադատում ենք, մենք քննադատում ենք երևույթները եւ խնդրում եմ մեկնաբանություններում դա հաշվի առնել հատկապես Փաշինյանի կողմնակիցներին, ովքեր այնքան են տարվում նրան պաշտպանելով, որ կարծես մոռանում են Հայաստանի մասին, իրենց համար Փաշինյանը ավելի կարևոր է դառնում։ Սա իրոք վատ երևույթ է, վատ է հենց առաջին հերթին նման մարդկանց համար, որովհետև իշխանապողությունից հետո նրանք հայտնվելու են տարօրինակ իրավիճակում, պետք է Հայաստանը սիրել, պետք է ամեն ինչ անել Հայաստանի կայացման եւ ուժեղացման համար, ոչ թե ասենք երկրպագել քաղաքական գործիչներից որևիցե մեկին, նրանց մեջ անսխալ մարդիկ չկան, ինչպես նաեւ մեր փորձագետների մեջ չկան անսխալ մարդիկ, մենք բոլորս մեր կարծիքներն ենք արտահայտում եւ քննարկում հայկական ներքաղաքական դաշտի զարգացումներից ինչ կասես վերջը հույս ունենք որ իրական օպոզիցիա ի հայտ կգա նախ նշեմ որ Հայաստանի ներսում այնուամենայնիվ իշխանությունը ունի դեռ մեծամասնություն խոսքը 51%-ի մասին չի բայց խոսքը նրա մասին է որ չկա այլ քաղաքական ուժ որը այսօր կարողանա ավելի մեծ չափով ավելի մեծ քանակի քվետ անել, քան գործող իշխանությունը։ Իհարկե տարբերությունը կարող է լինել, չգիտեմ, 30-20 կամ 35-20 կամ 35-30, բայց որևէ մեկը այդ 30-ից կամ 35-ից ավելին տանել չի կարող, այնքան ինչքան կկարողանա տանել իշխանությունը, եւ դա առաջին հերթին կապված է հենց նրա հետ, ինչի մասին դու ակնարկեցիր, Մարատ ջան, հենց նրա հետ, որ Հայաստանում իրական ընդդիմություն, համախմբված ընդդիմություն չկա ձևավորված։ Իսկ չկա ձևավորված մի շատ հետաքրքիր պատճառով, որովհետև Հայաստանի իշխանության համար շատ հարմար ընդդիմություն է խորհրդարանական ընդդիմությունը, խորհրդարանական ընդդիմության համար շատ հարմար է, որ իշխանությունները լինեն այս իշխանությունները, որոնք կան եւ իրենք էլ երկրորդ տեղը միշտ պահպանեն։ Իմ խորին համոզմամբ մեզ պետք է քաղաքական ուժ, որը կարողանա կոտրել այս քաղաքական երկբևեռությունը, այսպես ասենք, ցավոք սրտի ազգային բևեռը չի կարողանում այդ տեղը գրավել, կապված բազմաթիվ պատճառների հետ, կան քաղաքական ուժեր, որոնք իրենք են փորձում ինչ-որ քայլեր անել, բայց այդ քաղաքական ուժերից շատերը ինչ-որ ժամանակի ընթացքում հայտնվում են կամ իշխանական դաշտում կամ
այդ խորհրդանական ընդդիմության դաշտում իհարկե կան իրավիճակներ, կան դեպքեր, երբ նրանք հայտնվում են կամ այնտեղ, որովհետև ուղղակի այդ երկուսը կարողանում են նրանց մանիպուլացնել եւ գցել կամ հակառակորդի դաշտ, այսինքն իշխանությունը կարողանում է ցույց տալ, որ նրանք խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչներ են, օրինակ ռուսական ինչ-որ ծրագրերում են մասնակցում կամ ռուսական ծրագրերի մասնակցողներին են հարում եւ հակառակը խորհրդանական ընդդիմությունը ցույց է տալիս, որ այս քաղաքական ուժը իշխանություններից է ծնվել կամ իշխանությունները նրանց հովանավորում, որպեսզի իրենցից ձայն փախցնի եւ այլն, բայց իրական նպատակը երկուսի է, եւ իշխանություն կազմաքաղաքական ուժի եւ խորհրդանական ընդդիմության իրական նպատակը երրորդ ուժի կամ այդ քաղաքական դաշտը բաժանելու մեջ խառնվող ուժի չլինելն է, բացակայությունն է։ Հայաստանի Հանրությունն հոգնել է այդ վիճակից իրականում, եթե չեմ սխալվում, մեկ անգամ դրա մասին արդեն խոսել ենք, եւ այդ հոգնելու ապացույցը մենք տեսանք սեպտեմբերին Երևանի ավականու ընտրություններին, երբ փաստացի ընտրողների իրավունք ունեցողների 72%-ը չգնաց ընտրությունների։ Այստեղ խնդիրը այն չէ, որ այդ 72%-ը ինչ որ մեկին ուզում էր մերժեր։ Այդ 72%-ը իհարկե հանենք ինչ որ մի հատվածին, որը այսպես թե այնպես չի գնում ընտրությունների, եւ դա նորմալ է, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները միշտ շատ փոքր մասնակցություն են ունենում, բայց ոչ այնքան փոքր, ինչքան մենք տեսանք։ Մնացած հատվածը, որը օրինակ 2018 թվականի մասնակցել ընտրություններին, այս անգամ նրանց մեծ մասը չգնաց ընտրություններին, ուղղակի որովհետև հոգնել են այն վիճակից, որը կա մեկ իշխանություն, կա այդ իշխանության համար մեկ ընդդիմություն, իշխանությանը շատ հարմար է աշխատել այդ ընդդիմությանը շատ հարմար է աշխատել այս իշխանության հետ եւ այդ ժողովուրդն էլ այդպես արանքում, այսպես ասենք, օգտագործված է իրենց զգում, դրա համար էլ ուղղակի ընտրությունների չի գնում, չի քվեարկում։ Եթե մենք հաջորդ ընտրությունները գիտենք, որ 2026 թվականին է տեղի ունենալու Հայաստանում, եթե ինչ-որ ֆորս մաժորային բաներ տեղի չունենան, նոր պատերազմներ կամ այդպիսի մի բան Աստված չանի, եթե մինչև 2026 թվականը հնարավոր լինի ինչ-որ հատված, ինչ-որ գաղափարի շուրջ կամ լիդերի շուրջ չեմ ասում, որովհետև թեև Հայաստանում լիդերներն են որոշում քաղաքականությունը, այնուամենայնիվ այսօր մենք չունենք այդպիսի լիդեր, որը կարողանա համախմբել ժողովրդի այնպիսի հատված, որը չգնա ոչ իշխանության, ոչ այսօրվա խորհրդարանության հետ։ Նշում եմ ինչ-որ մի գաղափար, եթե կարողանա այդ գաղափարի հիմքով կոտրել այդ քաղաքական դաշտը, խոսքը չի գնում նրա մասին, որ վերցնել իշխանություն։ Ես նույնիսկ նշեմ, այսօր այս պահին չկա երրորդ քաղաքական ուժ, որը կարող է վերցնել իշխանություն։ Ես չեմ հավատում, որ մինչև 2026 թվականը կարող է ձևավորվել այնպիսի քաղաքական ուժ, որը վերցնի իշխանություն։ Բայց եթե 2026 թվականին հնարավոր լինի կոտրել այդ երկբևեռությունը, կոտրել այդ այսօրվա իշխանության եւ այսօրվա խորհրդարանական ընդդիմության այդ մոնոպոլիան, մենք 26 թվականից հետո հնարավորություն կունենանք ժողովրդավարական գործընթացների միջոցով այքո նշած իշխանափոխությունը իրականացնել։ Իհարկե խոսքը արտահերթ ինչ-որ գործընթացների մասին չի։ Իշխանափոխությունը իրականացնել կարելի է նաեւ հերթական նորմալ ընտրությունների միջոցով եւ ձևավորելով ժողովրդի համար ընդունելի իշխանություն, որը կարող է լինել ցանկացած քաղաքական ուժ։ Որպես իմ քաղ տեխնոլոգի փորձից ելնելով ասեմ, որ 26 թվականին եթե իրավիճակ է, որ չկա քաղաքական ուժ, որ վերցնի իշխանությունը, 26 թվականին շատ հնարավոր է լինի իրավիճակ, որ կլինի քաղաքական ուժ, որը կկորցնի իշխանությունը։ Նման երևույթներ նույնպես լինում են եւ սա ամենավատն է, երբ քաղաքական դաշտը պատրաստ չէ այդ կորուստին եւ պատրաստ չէ այդ վակուումը լրացնել։ Ես շատ անգամներ եթերներում, տարբեր հարցազրույցներում ասել եմ, որ Փաշինյանը որպես աշխարհին ընկալվում է որպես ժողովրդավար ղեկավար, ժողովրդավար քաղաքական գործիչ, նա եթե ուզում է պատմության մեջ ինչ որ լավ գործով մտնել, դա պետք է լինի նոր քաղաքական ուժերի ձևավորման նպաստմանը, բարձր որ հարմար է եւ այսօրվա իշխանությանն է հարմար նման ընդդիմություն, որը որ կա պարլամենտում եւ պարլամենտի ընդդիմությանն է հարմար նման իշխանություն, սա մեր ճշտամիների լեզվով ասած սալդատ սպիծ служба идет իրավիճակն է եւ նրանք բացարձակ անտարբեր են այն ժողովրդի նախասիրություններին, հա, հայ հանրության, որը որ գնալով ակտուալիզացվում է եւ իշխող քաղաքական ուժը
չի կարողանում դա ռեալիզացնել, իսկ այն ռևանշիստները, որ տարօրինակ զուգադիպությամբ հանդիմություն են կոչվում, նրանք ընդհանրապես ունակ չեն դա անցալելու, ինչ փոփոխություններ են ուզում իրենցից հայ հանրությունը։ Բազմիցս ասել եմ, որ հայ հանրությունը բավականին առաջ է ներկա դաշտում գտնվող քաղաքական գործիչներից եւ իրոք պետք է նոր զարգացումներ։ Գիտես, վերադառնալով այն մեր հայ լինելու թեմային, ուզում եմ մի քիչ պոզիտիվ մտցնել։ Հիմա փաստորեն ստացվում է, որ իմ 25% հայկական արյուն ունեցող թորնիկը, որ նորվեգական արտաքինով հայկական բարերապարում, չգիտեմ, գենետիկա փոխանցվել, թե ոնց։ Հիմա ձեր այդ վարկածով, որ ասում եք իմ թորը հայ համարվելու է, թե ոչ։ Դե դա կախված է նրանց ինքը կունենա հայկական ինքնագիտակցություն, թե չէ, ինքը իրեն հայ կհամարի, թե չէ։ Ցանկացած մարդ, ով ունի հայկական արյուն, իրավունք ունի հայ համարվել, եթե ինքը իրեն հայ համարում, եթե առնչվում է հայկական մշակույթին, հայկական քաղաքակրթությանը, եթե Հայաստանը իր համար արժեք է, հայ լինելը արժեք է, կան մարդիկ, ովքեր ունեն հայկական արյուն, բայց այսպես ներողություն խնդրում մեր հետևորդներից այդ բառը ասելու համար, բայց օրինակ Ֆիլիպ Կիրկորով երևույթ կա, որը ասենք, որ հայ համարելը դա մեղք է, ասենք դրա ինչն է հայ, բայց հայկական արյուն ունի, ցավոք սրտի։ Մենք ենք մեղք, որ նման մարդը կարող է իրան հայ համարի։ Ընդամենը մարդիկ կան, որ ընդամենը, չգիտեմ, 1% կարող են հայկական արյուն ունենալ, բայց այնքան հայ լինել, որ շատ նույնիսկ հայեր կան, ովքեր 100% հայկական արյուն ունեն, բայց հայ չեն։ Այսինքն այստեղ երկու բան պիտի զուգակցվի իմ կարծիքով եւ շատ գիտնականների կարծիքով, հայկական արյուն, թեկուզ 1% եւ հայկական ինքնագիտակցություն։ Նորից ակտուալիզացվել են սահմանադրության փոփոխության մասին խոսակցությունները, հունվարին պետքա սկսվի։ Ճիշտ ասած, շատ տարօրինակ տպավորություն է այս ամեն ինչը արդեն սկսում ունենա։ Ին վրա, չգիտեմ, միգուցե սխալ եմ ընկալում իրականությունը, ինչ որ սպասումներ կան ռեալ, թե սա պարզապես բուտաֆորիա է, ինչ որ խոսում չէ, որ հարմար է նոր իշխանությանը, հին իշխանության կարած կոստյումը, էլ ինչ փոխեն, իրանք իրոք պատրաստ են փոխելու, հա։ Սպասումները 2018-ից կային, բայց եկեք տեսնենք, թե ինչպես է փոփոխվել մեր սահմանադրությունը։ Ընդհանրապես սահմանադրական իրավունքի մասնագետները ասում են, որ ժողովրդավարական երկրներում սահմանադրության բարեփոխումներին արժի անդրադառնալ 10 տարի մեկ, հաշվի առնելով նաև ընտրական ցիկլները, հաշվի առնելով իշխանության փոփոխությունները եւ այլն, եւ կարծես պատահաբար, բայց իմ կարծիքով ոչ պատահաբար իրական է դա, Հայաստանում սահմանադրությունը փոխվել է 3 անգամ, ընդունվել է եւ փոխվել է ընդհանուր 3 անգամ, 1995-ին ընդունվել է, 2005-ին փոփոխվել է, 2015-ին փոփոխվել է եւ ստացվում է հենց 10 տարի մեկ անգամ 2003-ին, երբ 8 տարի էր անցել, փոփոխությունը չընդունվեց, փաստացի, եւ ես կարծում եմ Հայաստանի իշխանությունն էլ այս տրամաբանությամբ գնում է փոփոխությունների 2025-ի այդ 10 տարվա ցիկլի ուղղությամբ, ոչ թե հատուկ իրենք ձգում են 10 տարի, այլ քանի դեռ 10 տարին չի լրացել, այդպես մտածում են, հավանաբար մտածում են, որ դեռ ժամանակ ունեն, դեռ կարելի է օգտվել այն բարիքներից, որոնք իրենց տալիս է այդ Սերժ Սարգսյանի կարած խայտարակ սահմանադրությունը, ինչը ակնհայտորեն այս դեպքում իշխանությունների կողմից թերացում է եւ փաստացի խաբել են ժողովրդին, որովհետեւ թե 2018-ի ակցիաների ժամանակ, թե հեղափոխության ժամանակ, թե հեղափոխությունից անմիջապես հետո նրանք խոսում էին այդ մասին, որ այս սահմանադրությունով ապրել հնարավոր չէ, շատերս էինք խոսում, թե մենք փորձագետներով, թե հետագայում իշխանության մաս կազմած մարդիկ խոսում էին այն մասին, որ այս սահմանադրությունը խայտառակություն է, սա չի կարող Հայաստանի հասարակության հանրային կյանքի կարգավորիչ դերը ունենալ, բայց մենք տեսնում ենք, որ անցել է 5 տարի, լավ էլ է սահմանադրությունը օգտագործում են, դեռ մի բան էլ Հայաստանի վարչապետը այդպես պատմում էր, թե խորհրդարանական համակարգը հնարավորություն տվեց ճգնաժամը լուծելու, ինչը ակնհայտորեն մանիպուլյացիա է, այդպիսի բան չկա, ճգնաժամը կարելի է լուծել ցանկացած համակարգի դեպքում, գործողությունները գուցե մի փոքր տարբեր լինեին, այնուամենայնիվ ճգնաժամը լուծելը կապել խորհրդարանական համակարգի հետ, դա նույնն է, որ առավոտյան արթնանալը կապես, չգիտեմ, ինչ որ կենթանիների զուգավորման հետ կամ ինչ-որ մի բանի հետ, ինչու մեկը մյուսի հետ ընդհանրապես որևէ կապ չունի։
Բայց ես կցանկանայի նաև մի կարևոր բանի մասներ խոսել այս համատեքստում, սահմանադրության փոփոխությունը այդպես խաղապար չի եւ սահմանադրության փոփոխությանը պետք է շատ լուրջ մոտենալ, ընդ որում Հայաստանի իշխանությունը երկու անգամ իմ կարծիքով շատ լուրջ սխալ է թույլ տվել այդ սահմանադրության փոփոխությունների հանձնաժողով կազմելիս, երբ հրավիրել է միայն իրավաբաններ, իրականում սահմանադրությունը քաղաքական փաստաթուղթ է, իսկ իրավաբանությունը ընդհանրապես քաղաքականությանը սպասարկող գիտություն է եւ իհարկե իրավաբանները պետք է գրեն սահմանադրությունը, բայց թե ինչ գրեն, պետք է թելադրեն իրավաբանները պետք է գրեն ինչպես, պատասխանեն ինչպես հարցին, իսկ ինչ հարցին, ինչ գրել հարցին պետք է պատասխանեն քաղաքագետները, քաղաքական գիտության ներկայացուցիչները եւ նաեւ տնտեսագետները, որովհետեւ տնտեսական շատ լուրջ մաս էլ պարունակում է իր մեջ սահմանադրությունը։ Ցավոք սրտի, երբ դրա մասին ասում ես, պատասխանում են, թե մենք կհանդիպենք մասնագետներին, նրանց կարծիքը հաշվի կառնենք եւ այլն, բայց դա իրականում պես ինքնախաբեություն է, մասնագետները իրենք պետք է, ինչպես ասեցի, թելադրեն, թե իրավաբանները ինչ գրեն, իրավաբանները դրան պիտի իրավաբանական ձևակերպում տան։ Ցավալիորեն նորից նշեմ, առաջին հանձնաժողովը, որը ձևավորվեց մինչև պատերազմն էր աշխատում, եթե չեմ սխալվում, կազմված էր 6 իրավաբանից, երկրորդ հանձնաժողովը 9 իրավաբանից, եթե չեմ սխալվում, ինչն էլ նաև իր հերթին ազդում է նրա վրա, որ գործընթացը դոփի տեղում, մենք տեսնում ենք, որ մինչև այսօր դոփում է տեղում, բայց պոզիտիվ նորից պես նոտայով եմ ուզում հարցի պատասխանը ավարտեմ, գալիս է 2025 թվականը, 2025-ը 10-ամյակն է սահմանադրության բարեփոխման եւ ես կարծում եմ Հայաստանի իշխանությունը արդեն հավանաբար կմտածի, որ եկել հասել ենք այն կետին, որ դրանից ավելի ձգել հնարավոր չի եւ այդ փոփոխությունները ի վերջո կդրվեն գոնե հանրության դատին, տեսնենք թե ինչ կգրեն, դրանից հետո նոր կարելի է հասկանալ արդյոք այդ փոփոխությունները համապատասխանեցին մեր սպասումներին թե չէ, չնայած մյուս կողմից էլ հավանաբար համարյա ինչ էլ գրեն, այս գործողից ավելի լավը կլինի։ Փաշինյանի ինչու չի զբաղվում այն գործով, որ մեր բոլորի ընկալումներով հենց նրա կոմպետենցիայի մեջ է մտնում։ Ես օրերս առաջարկեցի մի տարբերակ, ինիցիատիվա ի պատասխան թուրքական ներքաղաքական, ասենք, նարատիվի, որ նրանք նորից խոսում էին Զանգեզուրի միջանցքի մասին, 29 թիվ, բարձր որ սա ներքին քաղաքական իմաստ ունի, բայց նաև սա միտված է հայ հանրության վրա հոգեբանական ճնշմանը։ Ես առաջարկեցի այսպիսի գաղափար, նորություն չի, մենք սեպայով նաև ունենք նման, եթե լավ ուշադիր հետազոտվի փաստաթղթերը, որ հարևանները պետք է Հայաստանին ելք տան դեպի ծով եւ ազատ առևտրի համար պայմաններ ստեղծեն, հատկապես այն հարևանները, ովքեր միտում ունեն Եվրոմիության հետ զարգացնել հարաբերությունները, փոխել իրենց ստատուսը, անդամակցել նաև, այսինքն ես առաջարկեցի խոսույթ մտցնել տրանսանատոլիական միջանցքի գաղափարը, որի համար մենք հիմքեր ունենք նաև փաստագրված Եվրոմիության հետ պայմանագրում, այնտեղ կոնկրետ պետություններ նշված չեն, բայց կիրառելի են, եթե մենք ունենանք Հայաստանի իշխանությունները ունենան քաղաքական կամք եւ այս кейսը մտցնեն արևմուտքի հետ բանակցությունների շրջանակներ, դες օրինակ ինչու նման հարցերով մենք չենք զլանում, մենք կարող ենք նման գաղափարներ տասնյակներով տալ, ինչու նման հարցերով իշխանությունը նման նախաձեռնություններով հանդես չի գալի, չէ՞ որ բավականին շատ փորձագետներ կան իշխանության շուրջ, որոնք սպասարկում են ոչ թե ավելի շատ ինչ-որ նոր գաղափարներ են տալիս, այլ փորձում են ինչ-որ հիմնավորումներ գտնել արտահայտված մտքերի։ Ինչու ենք մենք դա անում։ Մենք կանենք, անընդհատ կանենք, բայց ինչու իշխանությունը չի անում այսպես լավ ձևակերպել։ Ես համաձայն եմ, որ արժի նման նարատիվներ առաջ մղել Հայաստանի իշխանությունները, մենք ինչպես բազմիցս նշել ենք, նույնիսկ նշենք, աշխատում են օպերատիվ ռեժիմում հիմնականում եւ չկան ռազմավարական ձևակերպումներ, որոնք հատկապես արտաքին քաղաքականությանը կվերաբերվեն, վերցնում են ինչ-որ մի բան, օրինակ ինչ-որ կոնկրետ չափանիշներ եւ այդ չափանիշներով
փորձում են ամեն տեղ այդ չափանիշները պահպանել, այսինքն այսպես ասեմ ֆուտբոլի հետ եմ ուզում այդպես նմանություն ցույց տալ, թիմ, որը դուրս է գալիս հաշիվը դեռ սկզբում 0-0 է եւ այդպես ամբողջ թիմով շարվում են դարպասի դիմաց, կան այդպես թիմեր աշխարհում, շարվում են դարպասի դիմաց եւ փորձում են գոլ չուտել, այսինքն 0-0 հաշիվը իրենց բավարար է, այնքան որ իրենց գոլ չխփեն, չեն մտածում են ասում կարելի է գնալ առաջ եւ գոլ խփել եւ Հայաստանի իշխանությունները կարծես թե վերջին ժամանակներս նման տրամաբանությամբ է գործում, փորձում է պաշտպանել այն ինչ կա եւ չի փորձում ավելի նախահարցակ լինել, բայց ցավոք սրտի թե ռազմական արվեստի տեսանկյունից թե ընդհանրապես կյանքում լավագույն պաշտպանությունը հարձակումն է, ինչին մենք պատրաստ չենք։ Ես հիշեցնեմ, որ եթե չեմ սխալվում, մեր նախորդ հաղորդման ժամանակ էլ ասացի, կային փորձագետներ, ռազմական փորձագետներ, ովքեր սեպտեմբերի 27-ից առաջ 2020 թվականին խորհուրդ էին տալիս Հայաստանի իշխանությանը առաջինը կրակել, որովհետև անխուսափելի էր արդեն այն, որ Ադրբեջանը կրակելու է։ Ցավոք սրտի Հայաստանի իշխանությունը այդ ժամանակ էլ չլսեց, այսօր էլ Հայաստանը առաջինը չի կրակում, այսպես պատկերավոր ասած, դիվանագիտական դաշտում առաջինը չի կրակում եւ ընդհանրապես փորձում է կրակոցներին պատասխանել։ Համաձայն եմ, որ Հայաստանի իշխանությունները որոշակի վախվորած են, զգուշավոր են, հատկապես դա դրսևորվում է, մենք տեսնում ենք կոնկրետ քայլեր անելու հարցում, մի հասարակ օրինակ Հռոմի ստատուտի վավերացումը տևեց մոտ 10 ամիս, դեկտեմբերին Սահմանադրական դատարանից մենք ստացանք այդ համաձայնությունը, թույլտվությունը, եթե կարելի է ասել, բայց վավերացվեց 10 ամիս հետո հաջորդ տարվա սեպտեմբերին, ինչը առաջին հերթին Հայաստանի համար արտաքին այնպիսի խնդիրներ ստեղծեց, այնպիսի ճնշումներ բերեց, որոնցից կարելի էր խուսափել, եթե դա տևել ոչ թե 10 ամիս, այլ տևել 3 ամիս։ Օրինակ ազգային ժողովի կանոնային դաստաշրջանի հենց սկզբում մտցնեին, վավերացնեին եւ վերջանար, ուղղակի չէին էլ հասցնի այդ քաղաքական գործընթացները տեղի ունենալ, մասնավորապես Պուտինի հետ կապված ձերբակալելու որոշում դատարան եւ այլն, մենք կխուսափեինք այդ ամեն ինչից, բայց Հայաստանի իշխանությունը, ինչպես նշեցի, շատ հարցերում, ինչպես այս հարցում եւս, այդպես իներցիոն են գործում, փորձում են հնարավորինս ցկցկել, հնարավորինս ավելի քիչ ռիսկայնություն պարունակող պահ գտնել եւ այդ պահին այդ գործողությունը իրականացնել, բայց այդպես չի լինում։ Այդպիսի դեպքերում սովորաբար ինչ-որ ժամանակ հետո պարզվում է, որ ամենակիչ ռիսկայնություն ունեցող պահին սկզբում էր եւ մենք բաց թողեցինք։ Գոնե օրինակ վերցնեին ֆուտբոլի մեր ուկրաինացի մարզիչից, որը որ ցույց տվեց, որ թուրքերին նեղ իրավիճակում կարելի է դնել եւ մեր հայերի միջոցով առանց որևիցե կողմնակի ուժերի միասնության։ Սա փորձեցինք պոզիտիվ երանգ տալ, ինչպես վարչապետն է ասում, Հայաստանի դժգույն այն իրականությանը, որը որ կա հայկական արտաքին քաղաքականության հետ, հուսանք նա չի մնա միշտ դժգույն։ Մենք պատրաստ ենք օգնել, կրկնվեմ, թող ոչ ոք անձնական ոչ մի բան չկապի, պատրաստ ենք օգնել Հայաստանի ցանկացած իշխանության, որպեսզի աջակցել ճիշտ քայլեր անելու, պատրաստ ենք կիսվել մեր գիտելիքներով եւ փորձերով, քննադատությանը խնդրում ենք ճիշտ վերաբերվել, չենք քննադատում քննադատելու համար, քննադատում ենք, որպեսզի բարելավենք։ Ես Ռոբերտին շնորհակալ եմ, որ ժամանակ գտավ մեր լսարանի համար եւ կիսվեց իր մտքերով մեզ հետ, շատ կարեւոր թեմաներ ինձ թվում է քննարկեցինք, հա, գուցե տարեսկզբի համար մի քիչ կարող է նույնիսկ տարօրինակ թվալ, բայց ինձ թվում է արդիական այն թեմաները։ Ես էլ եմ շնորհակալ, Մանուկ ջան, իհարկե շատ կարևոր է, որովհետև նոր տարին ինչքան էլ տոն է, այնուամենայնիվ քաղաքական գործընթացները չեն կանգնում եւ ոչ մի պահ չպիտի առավել եւս փորձակետը չպիտի անջատվի քաղաքական գործընթացներից, հետո վերադառնալը շատ բարդ կլինի։ Շնորհակալ եմ եւ ամենայն բարիք։ Հաջողություն։